Պարոն Գրիգորյան, կարծում եմ միանշանակ կարող ենք արձանագրել, որ Ադրբեջանը մեկ տարի անցել դեռևս ոչ մի պարտավորություն լիարժեքորեն չի կատարել, չի վերադարձել ռազմագերիներին, անընդհատ դիմում է սադրանքների, խախտելով հրադադար, ամենաթարմ դեպքը նոյեմբերի 8-ին Շուշիում ադրբեջանական կրակոցից մեր քաղաքացին սպանվեց. Ինչ մեսիջ է սրանով ուղում Ադրբեջանը, կարծում եմ կարևոր է նկատելը, որ այդ օրը Շուշիում էին նաև Ադրբեջանի նախագահն ու Թուրքիայի պաշտպանության նախարարը։ Նախ ես ուզում եմ մեր ցավակցությունները փոխանցել Մարդիկ Երեմյանի ընտանիքին, ինչպես նաև բոլոր վիրավորներին շուտապույտ ապաքինում մաղթել։ Ինչ վերաբերում է Ադրբեջանի պրովոկացիաներին, իսկապես վերջին մեկ տարվա ընթացքում Ադրբեջանը բազմաթիվ անգամ խախտել է հրադադարի ռեժիմը, այս և այլ խախտումների մասին մենք միշտ մշտապես կապի մեջ ենք Արցախում տեղակայված խաղապահ ուժերի հետ, տեղեկացնում ենք նրանց բոլոր կատարված խախտումների մասին։ Կարևոր է, որ երեք Ռուսաստանի Դաշնության Պաշտպանության նախարարությունը հայտարարություն է տարածել, որ հետաքննություն է սկսել դեպքի մանրամասները պարզելու և քայլեր ձեռնարկելու համար։ Մենք համոզված ենք, որ պատշաճ հետաքննությունը կօգնի, որպեսզի կարողանանք բացառել հետագայում նման քայլերը։ Մեզ համար նաև հստակ է, որ Ադրբեջանը փորձում է իր պրովոկացիաների միջոցով խարխլի Ռուսաստանի խաղապահ ուժերի գործունեությունը Լեռնային Ղարաբաղում, և այսպիսով մենք փորձում ենք համատեղ քայլեր ձեռնարկենք, որպեսզի հնարավորինս կամ մինիմումի հասնենք կամ բացառենք նման գործողությունները։ Պարոն Գրիգորյան, ի դեպ նաև կարծեմ բացառիկ դեպքեր, որ Միացյալ Նահանգներից էլ արձագանքի եղավ այս դեպքին։ Ընդհանուր առմամբ միջազգային հանրությունը պարբերաբար Ադրբեջանի կողմից կատարվող խախտումները արձանագրվում է, և այս առումով մենք ակնկալում ենք միջազգային հանրության ավելի գործուն քայլերը։ Մենք կարծում ենք, որ ԵԱԿ Մինսկի խմբի համանախագահների տարածաշրջան պլանավորվող այցի արագացումը, այսինքն շուտապույտ տեղի ունենալը, ինչպես նաև բանակցությունների գործընթացի ամբողջական վերականգնումը հնարավորություն կընձեռի, որպեսզի կայունացնենք իրավիճակը և հնարավորինս բացառենք հետագա այսպիսի գործողությունները։ Հստակ է, որ Ադրբեջանը շարունակում է պրովոկացիոն քայլեր ձեռնարկել ոչ միայն Հայաստանը, այլ նաև տարածաշրջանը ապակայունացնելու, և պատահական չի, որ միջազգային հանրությունը պարբերաբար արձագանքում է սրան, բայց սա այդ մեկտեղ մենք նաև ակնկալում ենք միջազգային հանրությունից նաև գործուն քայլեր, որպեսզի կարողանանք համատեղենք մեր ջանքերը հետագայում բացառելու համար նման գործողություններ։ Պարոն Գրիգորյան, արդյոք այս քայլերով Ադրբեջանը չի փորձում հնարավորինս նսեմացնել ռուս խաղաղապահների դերակատարումը։ Միակ վարկածը դա է, որ նման քայլերով միայն ցանկանում է ռուսական խաղապահ ուժերի գործունեությունը Արցախում կամ հարցականի տակ դնել, կամ թույլ չտալ, որպեսզի նրանք հնարավորինս պատշաճ իրենց աշխատանքները կատարեն։ Դեպ շատ կարևոր է, որ քաղաքացիները, որոնք ջրմուղի աշխատակիցներ էին Լեռնային Ղարաբաղի Հանրապետության, նրանք այդ աշխատանքները կատարում էին, որպեսզի ջրի մատակարարումը խաղապահ զորքերի տեղակայման վայրերի պատշաճ կատարվի, և Ադրբեջանը սրանով ևս մեկ անգամ պրովոկացիա կատարելով փորձում է հարցականի տակ դնել ռուսական խաղապահ ուժերի գործունեությունը Արցախում։